Շնորհակալ եմ մրցակցության պաշտպանության հանձնաժողովի հարգելի նախագահ, հանձնաժողովի հարգելի անդամներ, օրենսդիր, գործադիր, պետական մարմինների հարգելի ներկայացուցիչներ, հարգելի պարոն դեսպան, քաղաքացիական հասարակության հարգելի ներկայացուցիչներ։ Նախ թույլ տվեք իմ բավարարվածությունը արտահայտել, որ սպառողների պաշտպանության միջազգային օրը 2025 թվականին դիմավորում ենք շատ կոնկրետ հարցերի կոնկրետ պատասխաններով, ավելի ճիշտ այդ հարցերի պատասխանները առավել կոնկրետացնելով, դրանցից առաջինը, թե ուր պիտի դիմի Հայաստանի քաղաքացին սպառողի իր իրավունքների ոտնահարման դեպքում, եւ երկրորդը, ինչպես պետք է դիմի, եւ ուրախ եմ, որ թվային մոդուլ է ներդրվում, որտեղ քաղաքացին կարող է իր իրավունքների պաշտպանության համար դիմել առցանց, այսինքն առանց տնից դուրս գալու։ Եվ իհարկե կարևոր է ընդգծել, որ վերջին տարիներին մենք աշխատել ենք թեմայի վրա եւ փորձել ենք ոչ միայն օրենքով սահմանված իրավունքների վերաարձանագրում անել, այլև այդ իրավունքները իրականության մեջ կիրառելու կոնկրետ մեխանիզմներ ստեղծել քաղաքացիների համար։ Եվ ուրախ եմ արձանագրել, որ նոր կարգավորումների ներքո նաև քաղաքացիական հասարակությունը, հասարակական կազմակերպությունները կոնկրետ մեխանիզմներով շատ կոնկրետ դերակատարում են ունենալու այդ ընդհանուր վերահսկողությունը իրականացնելու համար։ Սպառողների իրավունքների պաշտպանությունը կարևոր է ոչ միայն սպառողների, այլև ընդհանրապես երկրի և տնտեսության համար, որովհետև կարծում եմ սպառողների իրավունքների պաշտպանության որակը ինքը շատ կարևոր ցուցիչ է երկրի կյանքի որակի և երկրի իրավակարգի որակի համար, որովհետև քաղաքացիները պետք է հստակ պատկերացում ունենան, թե հռչակված հնարավորությունները ինչպես պետք է իրենք կիրառեն և ինչպես դա պետք է հանգեցնի կոնկրետ արդյունքների։ Ցանկացած բիզնեսի համար սպառողի իրավունքների պաշտպանության նկատմամբ վերաբերմունքը արդեն որակի նշան է, որը իհարկե շատ լուրջ մրցակցային առավելություն է ստեղծում և արդարացված նրանց նկատմամբ, ովքեր առանձնապես հոգ չեն տանում սպառողների իրավունքների պաշտպանության համար։ Եվ ուզում եմ ընդգծել նաև քաղաքական նշանակությունը սպառողների իրավունքների պաշտպանության և մրցակցության դաշտի, որովհետև ի վերջո սպառող լինելը նույնպես ընտրություն է, ամենօրյա ընտրություն, ինչպես որպես քաղաքացի մարդը թիմ կամ համապետական ընտրությունների ժամանակ քվեարկություն է անում այս կամ այն քաղաքական ուժի օգտին, այնպես էլ իր ամենօրյա գործունեության ընթացքում քվեարկություն է անում այս կամ այն ապրանքանիշի օգտին, այս կամ այն ծառայության օգտին, և սա նույնպես տնտեսության մեջ ճիշտ խթաններ դնելու և ճիշտ մոտիվացիաներ ձևավորելու շատ կարևոր մեխանիզմ է, ինչը նաև կարծում եմ էական է տնտեսական զարգացումը և արդյունավետ կառավարումը մասնավոր հատվածում խթանելու համար։ Եվ ի վերջո մրցակցության կարևորագույն նպատակներից մեկը այն է, որ դաշտը ինչ-որ առումով ինքնակարգավորվի։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ մեր երկրում չկա մի շատ կարևոր ըմբռնում, որը և այդ ըմբռնման բացակայությունը հաճախ տեսնում ենք երբեմն և բիզնեսի որոշակի շրջանակների և քաղաքացիների միջև, որովհետև մարդկանց թվում է շատ դեպքերում, որ ամենադժվար գործը բիզնես հիմնադրելն է, մնացածը արդեն պետք է ինքնին ստացվի։ Իրականում բիզնես հիմնադրելը ամենահեշտ գործն է և մեր իրականության մեջ չկա այդ ընկալում, որը կարևոր է նաև սպառողի ինքնագիտակցության տեսակետից և բիզնեսի ինքնագիտակցության տեսակետից։ Իսկ այդ գիտակցումն է, որ ցանկացած բիզնես այդ ռիսկ է։ Եվ այդ ռիսկի տերը այդ բիզնեսը հիմնադրողն է առաջին հերթին։ Իհարկե կառավարությունը պետք է աշխատի, որ հնարավորինս բարենպաստ դաշտ ստեղծի տնտեսական գործունեության համար, հնարավորինս բարենպաստ դաշտ ստեղծի աշխատանքի և վաստակի համար, արդարացված վաստակի համար, կրթության համար, օրենսդրական կարգավորումները, բայց այդ ընկալումը, որ ցավոք սրտի երբեմն զարմանալի կերպով հանդիպում ենք, այդ ընկալումը կա Հայաստանի Հանրապետությունում տեղ-տեղ, երբ որ հետեւյալ շեշտադրմանն ենք հանդիպում, երբ որ բիզնեսը ասում է, դե գիտեք, բիզնես եմ հիմնադրել, հիմա գործերս այդքան էլ լավ չեն, դե կառավարությունը մտածի ինչ ես անում։ Նույն դեպքում մենք ունենք երբեմն այսպիսի ընկալում, որ քաղաքացու կողմից կարող է ընկալում, դե վարկ եմ վերցրել, չեմ կարողանում փակել, կառավարությունը դե մտածի ինչ ես անում։ Իհարկե կառավարությունը այստեղ մտածելու բան ունի, շատ բան ունի, բայց կառավարության մտածածը պետք է վերաբերելի լինի եւ հավասարապես վերաբերվի բոլորին։ Եւ կառավարության պարտականությունն է հնարավորինս բարենպաստ, հնարավորինս արդար, հնարավորինս հավասար դաշտ ստեղծելը, եւ ռիսկի ընկալման բացակայությունը, կարծում եմ, մեր տնտեսական զարգացման խոչընդոտներից մեկն է։ Երբ որ տնտեսվարողին կամ անհատին կարող է թվալ, թե առաջին հերթին իր պարտքը չէ իր հաջողությունը ապահովելը։ Եվ սա շատ կարևոր նրբություն է, որը կապ ունի ուղիղ սպառողների իրավունքների պաշտպանության հետ, որովհետև այո, այն բիզնեսը, որը բավարար հարգանք չունի սպառողի նկատմամբ, սպառողի իրավունքների պաշտպանության նկատմամբ, այդ բիզնեսը արդյունքում պետք է գոյություն չունենա հենց քաղաքացու քվեարկության արդյունքում։ Բայց մյուս կողմից մենք պետք է նաև այս ազդակները տանք եւ հանրությանը, եւ տնտեսվարողներին, ինչու ենք այսօր այս լսարանում, այս պատկառելի լսարանով հավաքվել եւ այս թեմաները քննարկում։ Մի նպատակի համար՝ հստակ ուղերձ հղելու, որ այո, սպառողի իրավունքները որպես մարդու, քաղաքացու անօտարելի իրավունք կառավարության, մեր միջազգային գործընկերների, օրենսդիր իշխանության, պետական մարմինների ուշադրության կենտրոնում է, որովհետև այստեղ շատ ուրիշ թեմաներ են անցվում, սկսած հանրային անվտանգությունից, առողջությունից եւ այլն, եւ այդպես շարունակ, որովհետև այո, մենք պետք է համոզվենք նաև նույն սննդի արտադրության եւ սպառման բնագավառում, մենք պետք է համոզվենք, որ այստեղ կառավարությունը իհարկե դեր ունի, մրցակցության պաշտպանության հանձնաժողովը, որ քաղաքացիներին վաճառվում է հենց այն, ինչ հռչակվում է որպես վաճառքի ապրանք, եւ մյուս կողմից դա համապատասխանում է այն ստանդարտներին, որը գոյություն ունի։ Բայց շատ կարևոր է, որ տեղական շուկան ապահովի ստանդարտների ապահովամբ նաև մեր ապրանքների արտահանելիությունը, որովհետև էդ էլ ճիշտ մոտեցում չէ, դա Խորհրդային Միության ընկալում է, երբ որ այն ժամանակ նրանք, ովքեր ապրել են Խորհրդային Միությունում, կհիշեն, որ կար ապրանքի երկու տեսակ, մեկը էքսպորտի ապրանքներ, մյուսը սովորական ապրանքներ, եւ դրանք էականորեն տարբերվում էին իրարից եւ սպառողի իրավունքների տեսակետից, եւ տնտեսության զարգացման տեսակետից։ Մեզ հարկավոր է, որ մեր բոլոր ապրանքները այդ բառով ասած համարժեք լինեն իրենց ստանդարտով, որակական չափանիշով էքսպորտի, այսինքն արտահանման նպատակների համար, եւ սա է նաեւ մեր միջազգային գործընկերների հետ մեր համագործակցության, այդ թվում Եվրոպական Միության հետ մեր համագործակցության կարևոր թեմաներից մեկը, որ մենք կարողանանք քայլ-քայլ նաև մեր աջակցության ծրագրերով, նաև մեր կարգավորումներով, բայց նաև սպառողների իրավունքների պաշտպանության հարթակ ձևավորելով եւ սպառողների ակտիվությունը խթանելով, այնպես անել, որ մեր շուկայից քայլ-քայլ այդ էքսպորտի ստանդարտին չհամապատասխանող ապրանքները ուղղակի դուրս գան, իրենք ուղղակի գոյություն չունենան, այն պատճառ, ոչ թե այն պատճառով, որ կառավարությունը արհեստական արգելի դրանց արտադրությունը, չնայած անվտանգության սպառնալիքի պարագայում դա էլ պետք է արվի, բայց քաղաքացիները իրենց քվեարկությամբ, իրենց ընտրությամբ այդ որոշումները կայացնեն եւ այն ապրանքները, որոնք պետք է մնան շուկայում, որովհետեւ իրենք ունեն համապատասխան որակ եւ հարգանք սպառողների իրավունքների նկատմամբ, նրանք մնան, զարգանան, ավելի ընդլայնվի նրանց արտադրությունը եւ սպառումը, իսկ այն ապրանքները, որոնք այդ հարգանքը չեն ցուցաբերում եւ այդ ստանդարտներին չեն համապատասխանում, այդ ապրանքները պետք է դուրս գան։ Մենք այսպիսի ուղերձ էլ չենք հղում եւ սխալ ենք անում։ Մենք նաև հատկապես քաղաքական իշխանություն երբեմն առաջնորդվում է այն միտումով, որ հանկարծ ոչ մի բան չասենք, որ որևէ ընտրող չնեղվի։ Բայց կներեք, մենք շատ դեպքերում շատ կոնկրետ հարցերի կոնկրետ պատասխան չտալով այնուամենայնիվ հանգում ենք նրան, որ շատ կարևոր մեր քաղաքականություններ մնում են կիսատ։ Եվ մենք, այո, բոլոր տնտեսվարողներին պետք է օգնենք, որ նրանք բարձրացնեն իրենց որակը, ավելի համապատասխանեն սպառողների իրավունքների պաշտպանությանը, սպառողները ավելի ակտիվ լինեն, ավելի պահանջկոտ լինեն, բայց մյուս կողմից նրանք, ովքեր այս ստանդարտներին չեն համապատասխանում, պետք է դուրս գան շուկայից, այդ տեղը ազատելով ավելի բարձր ստանդարտներով աշխատող ընկերությունների և ծառայությունների և արտադրությունների և ընդհանրապես տնտեսվարման համար։ Կրկին շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ, որ մենք և բոլորիս, որ մենք այս օրը կարևոր ենք համարել և այս օրվա կարևոր համարելու մեր հիմնական ուղերձը հետևյալն է, որ սպառողների իրավունքների պաշտպանությունը գտնվում է կառավարության, օրենսդիր իշխանության, պետական մարմինների և մեր միջազգային գործընկերների ուշադրության կենտրոնում։ Շնորհակալ եմ։